Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Մեր խնդիրը մեծ Մասրիկ համայնքի արոտավայրի խնդիրն է։ Գիտեք, որ պատերազմի ժամանակ լիքը արոտավայրեր և խոտհարքեր մնացին սահմանի ծնկում, որ մեր սեփական հողերն են եղել։ Դրանից հետո ամեն ինչը փոքրացավ, հանքը փակվավ, մարդիկ էլ աշխատատեղեր չունեն։ Մարդիկ հիմի հողագործությամբ են զբաղվում, մեկ էլ անասնապահությամբ։ Անասունների պահելու մեծ խնդիր առաջացել։ Իսկ սկզբից 97 հեկտար էր, 97 հեկտարից հետո մի հատ 32-ը ավելացել, մի հատ 10-ը ավելացել, իրանց ասելով հլը տենց մանրամասը չեն կարացել չափեն, կողքերը ձունը հնարավոր չի GPRS-ով վրալ չափել։ Հիմա խնդիրն էնա, որ ես մենք ակցիա ենք իրականացնում, մեր ակցիան բաբշե քաղաքականության հետ կապ չունի, մենք ոչ մեկի հետ հարց չունենք, մեր հարցը կառավարությունից մարդ գա, այս հարցին լուծում տա, թող գան, ասեն ախպեր ջան, այս հողը սենց է եղել, մենք ձեզի այլ ընտրանք ենք առաջարկում, կամ գան մեզի ասեն անասուն մի պահեք, ուրիշ բանով զբաղվեք ու ցույց տան ինչով, կամ էլ գան մեր հողի հարցը լուծել, մենք կարնանք անասուն պահենք, դրանով ապրենք։ Այսօր լիքը մարդիկ 2300 ընտրող ունեցող գյուղ է եղել էսի, այսօր որ ընտրությունը լի 400 մարդ չի մասնակցել։ Մարդիկ աշխատանքի պատճ, հա դատար, ջահելներ, երիտասարդներ սա գնացել են աշխատանքի պատճառով։ Հա, դե տենց ես չեմ ուզում ես հարցը քաղաքականացնեմ, մեր կոնկրետ այսօրվա հարցը այն է, որ կան կառավարությունից մարդ կա, գյուղնախարարությունից մարդ կա, վարչությունից, կան տեսնեն ինչ վիճակ է, առաջարկեն, տենակ ինչ են առաջարկում այդ մարդիկ, այս մարդիկ անասուն որ չեն պահում, այսինքն տեղ չունենք, որ անասուն պահենք այսօր, մեծ խնդրի առաջ են կայնած, կան լուծում տան այս հարցին, ասեն ախպե, դու անասուն մի պահի, ուրիշ բանով զբաղվի ու ցույց տան ինչով զբաղվենք, կան տենանք այս հարցը ոնց ենք լուծում։ Մեծ Մասրիկում հողագործությունով, մեկ էլ անասնապահությունով ուրիշ բան չկա, կարտոլ ենք, կարտոֆիլ ենք արտադրում, ծորեր ենք արտադրում, գարի ենք արտադրում, որը այսօրվա պայմաններում ահավոր վիճակ մեջ է, իր արտադրանքը իր ծախսերի ընդամենը 30%-ը չի փակում, կարտոֆիլն արտադրել ենք, մի հեկտար կարտոֆիլի վրա ծախսվում է 2 միլիոն դրամ, մենք ստացել ենք ասենք ամենա լավագույն բերքը ստացել ենք 25-ից 30 տոննա, այսօր 50 դրամով չեն կարում վաճառեն, դե տեսեք այդքան բերքը 50 դրամով որ վաճառենք, ինչ արդյունք ենք ունենալու, ծորենի 1 հեկտար ցանքսի վրա ծախսում ենք 120,000 դրամ այսօրվա գյուղատնտեսական տեխնիկաներով աշխատելու համար, այսօր ծորենի գինը մեր մոտ, որ ստեղից Արնողը վերցնի տանի հասցնի Երևան քաղաք կամ ուրիշ տեղ, արժի 80 դրամ, բայց մենք հեկտարից ստացել ենք ասենք միշտ 20 ցենտներ ծորեն, այսօր բոլոր պայմանները ստեղծել են, որ մեր համար վատ լինի, երեք կողմից բանա սահմանա, Վարդենի համայնքը երեք կողմից սահմանա, մի հատ Սևանա լճի սահման ունի, որ կարա դուս գա, մնացածը սա Ադրբեջանի սահմանա, երեք կողք ունի սահմանին, հիմա խնդիրը նրանում է, որ թող գան տենան, եթե հոմ չենք կարա թողենք այդանք ստեղծներ, հողը ջուրն է, ուր թողենք այդանք, մենք սենց վատ պայմաններում ստեղ ապրում ենք, փոխանակ կառավարությունը մեզի օգնի, փոխանակ կառավարությունը մեզի օգնելու տեղը ավելի վատ, մեզի վատ պայմաններ է ստեղծում, որ մենք թողենք գնանք, դա շինում է։ Նորից ենք արել, մենք ձկնորսության հետ կապված, ձկնորսությունից մենք Սևանա լիճը մեզանից հեռու է, հասկանում եմ, մարզի վերաբերյալ ես համայնքին նկատի ունեմ, Վարդենիս համայնքը ինքը հարթավայր է, մենք բոլոր ժամանակներում հողագործությամբ ենք զբաղվել, այն 30 տարի առաջ այս մեծ համայնք է եղել, հացի շտեմարան է եղել այս գյուղը, հայրենական մեծ պատերազմի ժամանակ էլ է կարեցել հաց տա, այս հացը ապահովել է էլի, ինքը հզոր գյուղ է եղել, այսօր շատ վատ պայմանների, շատ վատ վիճակի չէ։
Ceraiin resursneri hântirul ne înc. Lică. Sunt martic hogere varum țanum înci în care în geamănă chingeren, Berkchen stanum. Ceraiin resursneri hântirul ne înc. Șapte. Antarbeluțner, ies asem. Men bani garten, lecvața, dar ați ca și când arten vercina, sahmana, el voi șmec cu șuzuma ga, voi șuzuma sterov zbavi, et amence, angolsan în matneli. Այսինքն, եթե մեր մասին մտածող չկա, մենք ենք հելը, որ մեր մասին մտածենք։ Մենք չենք ուզում մեր հող ու ջրից հեռանանք։ Այսօր պետք է իրանք ողջ ունեն, որ մենք ստեղ ապրում ենք այս վատ պայմաններում, բայց մարդիկ չեն գալիս, չէ, հարցին լուծում չեն տալիս, այդքան բան։ Ես էլի եմ ասում, ես չեմ ուզում հարցը քաղաքականացնել, մեթամ, որ ամեն ինչ, ես ասում եմ, այն ինչ կա իրականում, իրոք վատ է, եթե սենց շարունակվի, շատ վատ է լինելու, մարդիկ ստեղից թողել են գնա, այսինքն ինչքան կարան մարդկանց վատ վիճակի մեջ դնեն, հնարավոր չի, սենց ապրել հնարավոր չի, մարդկանց պայման պետք է ստեղծեն, այսօր ես էլ եմ հողագործությամբ զբաղվում, տեխնիկաների պարտքն է, մարդկանց համար գործը մարե, ցելի տարին գործը մարե, մինչև հիմա չեն կարողանում փողերը տան, որտեվ ես էլ սայլարկա եմ գնե, այդ մարդկանց համար գործը մարե, բայց չեն կարողանում վճարել, ես գիտեմ, որ այդ մարդը իսկականից ի վիճակի չի, հնարավորություն չունի այդ գումարը տալու. Աստիված ապրում ենք, դրան չեմ անում, մի օր մեկը տալիս է, մի օր չի տալիս, տենց ապրում ենք, յոլա ենք գնում։ Հիմի եթե մենք կարանք մեզի նեղություն տանք յոլա գնանք, ինչի եպ չեն ուզում մեզի մի քիչ օգնեն, որ մենք կարնանք մեզ իստեղ տնտեսությունը զարգացնենք։ Այսօր ոչ մեկ չի ուզում, որ իրա երեխեն մնա այս պայմաններում ապրի, սա ուզում են այդքան, հալա վերք սաղս այդքան Երևան, հետո դրանից հետո ինչ անելու, տանք Ադրբեջանին ես տարածները։ Բարեփոխում ես 40 տարեկան եմ, բարեփոխում ոչ մի բարեփոխում, տեխնոլոգիան զարգացել է ընդամենը, այսինքն արդեն դարել է հասանելի, այն վաղ կար բաներ, որ տեղյակ չենք, հիմի ինտերնետով նայում ենք բան հասանելի է, թե չէ ուրիշ զարգացում, հա, ամեն ինչը ըստ հերթականության թանգանում է, աշխատատեղերը քչանում են, այն ժամանակ մենք ոսկու հանքը շատ մեծ աշխատատեղեր ապահովում, մենակ մեր գյուղից 300-350 մարդ էր աշխատում, այսօր 85%-ով փակվել է, այսինքն մեր գյուղից հիմի 30 մարդ այնտեղ աշխատում, այլ հնարավոր չի տենց ապրել, այդ մարդիկ հիմի եկել են, կամ պետք է անասնապահությամբ զբաղվեն, կամ պետք է թողեն գնան, հիմի անասնապահության խնդիրն էլ արդեն ասեցի, էլի ամեն դրոպը չեմ կրկնում։